են, կփորձեմ շատ ավելի կարճ տեղավորվել, քանի որ բոլորին արդեն իսկ զբանը տրամադրված ա եղել բյուջեն, ավելի լավ կլինի հարցերին պատասխանելու սկզբունքով առաջ գնանք։ Երևան քաղաքի 2022 թվականի բյուջեի նախագիծը կազմվել է Հայաստանի Հանրապետության բյուջետային համակարգի մասին և Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքների պահանջներին համապատասխան, որի ձևավորման հիմքում ընկած են խնայողությունը, հաշվեկշռվածությունը, արդյունավետությունը, հավաստիությունը, հստակությունը և թափանցիկությունը։ Եկամուտների մասով Երևան քաղաքի 2022 թվականի բյուջեի նախագծում եկամուտների ընդհանուր գումարը ծրագրվել է 94.5 միլիարդ դրամի չափով։ Երևան քաղաքի 2021 թվականի բյուջեի սկզբան է հաստատված շուրջ 92.4 միլիարդ դրամի դիմաց։ Ծրագրված եկամուտները գերազանցում են 2021 թվականի հաստատված նույն ցուցանիշին՝ շուրջ 2.2 միլիարդ դրամի չափով։ Նախագծով նախատեսված եկամուտների ընդհանուր ծավալում սեփական եկամուտները կազմում են շուրջ 34.5 միլիարդ դրամ, 2021 թվականի նախատեսվածից շուրջ 3.8 միլիարդ դրամով ավել կամ 12.5%-ով ավել, իսկ 2020 թվականի փաստացի սեփական եկամուտներից շուրջ 10 միլիարդ դրամով ավել կամ շուրջ 30%-ով։ Ըստ էության կարելի է արձանագրել, որ Երևան քաղաքի սեփական եկամուտների աճի դինամիկան պահպանվում է մասնավորապես 2017 թվականից ի վեր, նշված ցուցանիշը աճել է շուրջ 14 միլիարդ դրամի չափով, որը կազմում է ընդհանուր տոկոսային հարաբերակցությամբ շուրջ 59%։ Ընդ որում սեփական եկամուտների աճը հիմնականում պայմանավորված է փոխադրամիջոցների գույքահարկի մասով կանխատեսվող եկամտի ավելացմամբ, ինչպես նաև անշարժ գույքի հարկատեսակի ամբողջական կիրառմամբ։ Նաև կցանկանամ նշեմ, որ մեր բյուջեի կազմման սկզբունքում շատ ավելի մեծ տեղ է տրվել ապարքների հավաքագրմանը։ Երևան քաղաքի ծախսային մասին կցանկանամ հիմա իսկ առադառնալ։ Երևան քաղաքի 2022 թվականի բյուջեի նախագծի ծախսային մասը ծրագրվել է շուրջ 98.8 միլիարդ դրամի չափով։ Ծախսերի ամբողջ ծավալի շուրջ 89.1%-ը կամ 88 միլիարդ դրամը բաժին է ընկնում ընթացիկ ծախսերին, այսպես ասված վարչական բյուջե։ 10 միլիարդ ական ակտիվների գծով մուտքերի եւ ելքերի գումարը կազմում է շուրջ 5 միլիարդ դրամ։ Նախագծով առաջարկվում է բյուջետային ծախսերի ծավալներում սոցիալական բնագավառի, կրթության, առողջապահության, սոցիալական պաշտպանության ծախսերի տեսակարար քշիրը կազմում է շուրջ 37.9%։ Տրանսպորտի բնագավառին, այդ թվում ճանապարհային տրանսպորտի վերաբերող ծախսերին շուրջ 18.6%։ Շրջակա միջավայրի պաշտպանության ուղված ծախսերին շուրջ 14.3%։ Երևան համայնքի 2022 թվականի խոշոր ծախսային ծրագրերից են նախադպրոցական հաստատությունների կառուցում և վերանորոգում շուրջ 5.8 միլիարդ դրամի, որից կցանկանայի նշել, որ 2.8 միլիարդը դա սեփական եկամուտներից է, իսկ 2.9 միլիարդը դա կառավարության կողմից տրված սուբվենցիաներն են։ Բանկային տարածքների և խաղահրապարակների հիմնանորոգում ու պահպանում շուրջ 1.8 միլիարդ դրամ, վերելակների հիմնանորոգում շուրջ 1.1 միլիարդ դրամ, ջրահեռացման կոմունիկացիոն ցանցերի կառուցում շուրջ 509 միլիոն դրամ, առողջապահական օբյեկտների հիմնանորոգում շուրջ 500 միլիոն դրամ։ Նաև այս մասով կցանկանայի նշել, որ առողջապահական օբյեկտների մասով մենք 100% աճ ենք ծախսային մասով արձանագրվել համեմատ 2021 թվականի բյուջեի, որտեղ տվյալ ոլորտին տրամադրվել էր 250 միլիոն դրամ։ Հանգստի գոտիների և զբոսայգիների կառուցում ու պահպանում 672 միլիոն դրամ շուրջ, մայրուղիների և փողոցների վերակառուցում և հիմնանորոգում 606 միլիոն դրամ, ասֆալտ բետոնյա ծածկի վերանորոգումը և հիմնանորոգում 3.2 միլիարդ դրամ պետության կողմից տրված սուբվենցիաների շրջանակում։ Նախագծով նախատեսվել է զուտ պահուստային ֆոնդ 200 միլիոն դրամի չափով, որից 100 միլիոն դրամը վարչական մաս, իսկ 100 միլիոն դրամը ֆոնդային մաս։ Իսկ հատկացումը պահուստային ֆոնդի վարչական մասից ֆոնդային բյուջե կազմում է շուրջ 5.3 միլիարդ դրամ։ Վարչական մասի պահպանման
Պահուստային ֆոնդի 5.3 միլիարդ դրամը նախագծով նախատեսվում է հատկացնել հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի նախագծով նախատեսված ցուցանիշը, որը պատվիրակված լիազորությունների ասիական բանկի աջակցությամբ իրականացվող քաղաքային ենթակառուցվածքների և քաղաքի կայուն զարգացման ներդրման երկրորդ ծրագրի կատարմանը, այդ թվում նաև համակարգմանն ու կառավարմանը։ Երևան համայնքի 2022 թվականի բյուջեում բոլոր կապիտալ ծախսերը մանրամասն արտացոլված են բյուջետային ուղերձում, ըստ հասարակական և նպատակայնության։ Բյուջետային ուղերձում գրաֆիկական պատկերների տեսքով, որը ցուցադրվում է էկրաններին, տեսքով ներկայացված են նաև սեփական եկամուտների զուտ կապիտալի երկերի, Երևանի ենթակայության տակ գտնվող բժշկական հաստատությունների և նախադպրոցական հաստատությունների թվային աճման դինամիկան։ Ըստ 2017 թվականից իրականացվել են նաև ընդհանրմենը եկամուտների, սեփական եկամուտների և բյուջետային գործառնական դասակարգման ծախսերի տեսակարգ շիրի վերլուծությունները ըստ առանձին բաղադրիչների, որոնք ևս ներկայացվել են գրաֆիկական պատկերներով։ Տարեսկզբի ազատ մնացորդը կանխատեսվում է շուրջ 4.9 միլիարդ դրամի չափով, որը կճշգրտվի 2021 թվականի բյուջետային տարվա ավարտից հետո։ Շնորհակալ եմ, պատրաստ եմ պատասխանել հարցերին։ Շնորհակալ եմ, պարոն